Վերջին շրջանում Ամերիկայում բնակություն հաստատած Ռիփսիմ Հակոբյանը եւ Մարտին Մկրտչյանը ընտանիքով վերադարձել են Հայաստան, քանի որ Լեոն պետք է դպրոց գներ։ Այն խոսակցությունները, որ Ռիփսիմ Հակոբյանը եւ Մարտին Մկրտչյանը ընտանիքով բնակություն են հաստատել վերջնականապես ԱՄՆ-ում, Ռիփսիմեն այս անգամ հերքեց որդու մասնակցությամբ տեսային հրապարակելով եւ ցույց տվեց, որ որդին հաճախում է հայկական դպրոց։ Ինչևէ, հիշեցնենք, որ Ռիփսիմեն իր երկրորդ որդուն լույս աշխարհ է բերել նույնպես ԱՄՆ-ում։